yapar. Melber uşak mutte yeni kazarım yapar mutun. Ayrı hamar ayrı iş tamar böyle mümkün isyan bağlama. Benim uşak mutun asede bazmatik borçluğum edi. Bınakan avetleri gibi uşak mutayı bata harap edilmiş. Menk bet yere batana mellez bol. Tabat kol yer uşak mutayın aşırtın. Bokçun aşkar, bokçun spür, bokçun ayvet bey, bokçun hayastan. Bokçun hayastanit. Bokçun parizit. Շնորհակալություն արտակ newspress.am կայքնեց ես այդ ուղիղ կապի մեջ, ես Ռուզանան եմ։ Շնորհակալություն ձեզ, IBP 99.5 հաջողականություն, Փարիզ, որը հեռարձակում է ոչ միայն Փարիզում, Փարիզում, այլ նաև Փարիզի համուսկանացումը։ Արտակ, կցանկանայի ներկայացնել ձեր ռադիոյի պատմությունը, որքան ժամանակ եք գործում և ինչ գործունեություն եք ծավալում Փարիզում, որտեղ մենք ունենք հայկական ամենամեծ համայնքը։ IBFM Ռադիոկայանը գործում է 1993 թվականից։ IBFM Ռադիոկայանի նախագահ ներկապանին Հենի Թափազյանը, տնօրենը Դարթան Գաբրելյանը։ IBFM Ռադիոկայանը գործում է ոչ միայն Փարիզում, ասացինք, նաև այն գործում է Լիոնում և Մարսելում։ Լիոնում գործում է Ռադիո Արմենիա, իսկ Մարսելում գործում է Ռադիո Արտարբերակ։ Այո։ Ոչ միայն հայկականում ծրագրեր ունի նաև ֆրանսիական, այսինքն երկլեզու է ծրագրեր հեռարձակվում սփյուռքահայերի համար, քանի որ սփյուռքում մեր շասերի հայերը հայ համայնքի մեծամասնությունը չի կարողանում խոսել մաքուր հայերեն։ Արտակ, խոսքը հայկական ինչպիսի ծրագրերի մասին են, ովքեր են ներգրավում այդ ծրագրերում, ինչ բովանդակությամբ հաղորդումներ եք հեռարձակում։ Հայերեն հաղորդաշարերը կան շատ հաղորդաշարեր, առանձնացնեմ Վարդան Գաբրելյանի ծրագրերից մեկը, Հայաստանն այսօր հայտագիրը, որը հեռախոսային կապի միջոցով փորձում ենք կապահաստատել Հայաստանի Հանրապետություն, խոսել հայկական մշակույթի, խոսել նաև մի շատ տնտեսական, այդ թվում նաև բազմաթիվ հետաքրքիր կոմանդակարի ծրագրերի մասին կապը բնականաբար հեռախոսային կապի միջոցով է։ Ունենք նաև կապը բացնամարդ դժվարություն պարտադրանքով, որը ներկայացնում է Անժելա Սահակյանը, հետաքրքիր մի ծրագիր, որը հայոց ցեղասպանության և Արցախում շարունակվող հակապատերազմական գործողությունների մասին է։ Ունենք նաև արվեստի, մշակույթի, պատմությանը վերաբերող ծրագրեր, նաև ունենք հետաքրքիր գեղեցիկ երգացանք, որը միայն հայկական տարբերակներ են չում IBFM ռադիոյին։ Հետաքրքիր է, արդյոք ձեր բաց նամակ ծրագրով դուք կարողացաք նպաստել ցեղասպանության 101-ի տարելիցի միջոցառումների շրջանակում, կարողացաք նպաստել ցեղասպանության ճանաչման խնդրին։ Բնականաբար 1993 թվականից, երբ այդ ԵՓՄ ռադիոկայանը փորձեց գործել և փորձեց հեռարձակվել ամբողջ Փարիզի տարածքում, փորձեցինք այդ օրվանից սկսած աշխատել, իհարկե իմ գործընկերները փորձեցին աշխատել այս ծրագրի շրջանակում և կարողացան ներկայացնել ցեղասպանությունը հայկական սփյուռքին։ Մինչ այսօր այդ ամենի մասին բացասայտում է, մինչ այսօր ամեն օր դասընթացում փորձում ենք բոլորին տեղեկացնել, որ 100 ամյա տարելիցից հետո մենք չենք մոռացել ցեղասպանությունը։ Ամեն րոպե, ամեն վայրկյան այդ երկերը, այդ ամուսնացումները հնչում են միայն հայերեն լեզվով։ Արտակ, ես ձեզ հարցեր շատ եմ տալիս, որովհետև ձեր ռադիոն երկար պատմություն ունի, ուստի կխնդրեմ պատասխանես նաև իմ հետևյալ հարցին։ Ձեր հաղորդումներում հայկական հատկապես ո՞ր շրջանակներն են ներգրավված լինում։ Անձամբ իմ ծրագրի ընթացքում նոր ծրագիր է պատրաստել երևանյան արահետներ ծրագիր, որը փորձում են սփյուռքահայերի միջոցով գնալ դեպի հայերենի։ Շատ-շատերը այս տարբերակով հայերենի չեն կարողանում այցելել կամ ցանկություն ունել հայերենի փուլ լինելու։ Փորձում եմ իրենց միջոցով շրջել Հայաստանի փողոցներով, ներկայացնել հայկական բնակավայրերը, այն շենքերը, այն գեղեցիկ կառույցները, այդ թվում այն հերոսների մասին, այն մարդկանց մասին, ովքեր ավազում են հայրենիքի մասին։ Ունենք ծրագրեր, որտեղ յուրաքանչյուր օր փորձում ենք ներկայացնել մեր հայրենակիցներին, մեր սփյուռքահայերին, մեր հայրենիքի, մեր երկրի ու մեր հողի իջնի մասին։ Երբևէ առիթ ունեցել եք Շառլ Ազնավուրին հրավիրել ձեզ մոտ։ Բնականաբար այդ քիչ առիթ եղել է, ես էլ չեմ կարող այդ առիթ հիշել, քանի որ այդ ռադիոկայանի հետ ես առիթ աշխատում եմ 2 տարի, փորձընկերներ են աշխատել, այո, Շառլ Ազնավուրը մեր շատ սիրելի բարեկամն է, մեր հայրն է, եղել է նաև այդ ռադիոկայանը։ Շնորհակալություն, հարգելի Արտակ, ես էլ ձեզ տեղեկացնեմ, որ newspress.am կայքը հիմնադրվել է 2015 թվականին, հիմնադիրը Արիանան է, ծանոթացել եք մեր կայքին, տեսել եք, որ բազմաշերտ ոլորտներ են գրկում իր մեջ, սկսած Արցախ,
գյուղ Հայաստան եւ Հայաստանի ամենահեռավոր գյուղից մինչեւ մայրաքաղաք Երևան։ Հիմնականում ուշադրությունը փորձում ենք դարձնել մեր ամենա այսպես շատ սիրելի Արցախի հիմնախնդրին եւ մեր սփյուռքում ապրող ղախոջախներին։ Այս կապը պատահական չէ ձեր ռադիոկայանի հետ, սա նաեւ մեր հետաքրքրությունը սփյուռքում ապրող մեր հայրենակիցները, թե ինչով են ապրում, ինչպես են ապրում, ինչ խնդիրներ ունեն եւ որքանով կարողանում ենք մենք իրար հետ կապ ստեղծել, որքանով կարողանանք այդ կապով համագործակցությունը խորացնել եւ միմյանց օգտակար լինել։ Ոչ միայն մտքով, այլ նաև հոգով կարծում եմ, Արտակ, դու նշեցիր քո խոսքում, որ հեռախոսազրույցներ եւ փոխադարձ այցելություններ չեք նախատեսում Հայաստան, Փարիզ։ Որպեսզի շոշափեք Հայաստանը, ոչ միայն հեռախոսակապով, այլ իրականում։ Խոսում ենք իրականում, իհարկե ուրախ կլինեք իրականում լինել հայրենիքում, կարոտած ստատուս սպասենք մեր շատ սիրելի հայրենիքին, մեր շատ սիրելի հողիջրին, և մեր խոսքում, մեր ռադիոկայանը ունի մտաքրքրություն, և մեր եթերների ժամանակ միշտ ասում ենք, հայրենիքը մենք անպայման վերադառնալու ենք։ Իսկ հայրենիքը անպայման սպասում է, եւ եթե դու ուշադիր լինես, հենց այս պահից մեր կայքում արդեն տեղադրվեց մի նոր բաժին, ուղիղ կապ Եվրոպա, մենք ամեն օր, ամեն շաբաթ, ամեն պատեհ առիթի ուղիղ կապ կհաստատենք, որքանով հնարավոր լինի մեր տեղեկատվությունը ձեր միջոցով փոխանցելու Սփյուռքի հայերին եւ Սփյուռքի ցանկությունները բերելու Հայաստան։ Այս պահին մի նոր կյանք մեզ մոտ ծնվեց, քանի որ կարողացանք այս կապերի միջոցով ավելի ամրապնդել հայերի Սփյուռք կապը եւ դեր միջոցով հնարավոր ունենք հետաքրքիր ծրագրեր եւ արդեն մեզ տրվեց այդ հետաքրքիր ծրագիր ունենալ դեսեր միասին։ Հայրենիքը մեզ սրտում է, հայրենիքը մեզ թողում է, իսկ հայրենիքը մեզ հետ միասին փորձում է առաջարկել կամուրջներ, արդեն գծված են։ Եվ այդ կամուրջները հուսան կամուր են լինելու։ Բնականաբար ճանապարհին կունենանք բազմաթիվ փոխադրումներ, բայց այդ մինչև մեր հաջորդ կապը, ուղիղ կապը, ձեզ մաղթում եմ բարի եթեր։ Շնորհակալություն, իսկ ձեզ հայրենիք մենք սիրով ու սրտած սպասում ենք արդեն մեր հաջորդ ծրագրի ընթացքում մնացեք խաղաղությամբ, սիրեք ու պահպանեք ձեր փոքրիկ հայրենիքը, այդ ու նաև մեր հայրենիքը, իսկ մեր շատ սիրելի Սփյուռքիկ ասենք հետևյալը, Սփյուռք, մենք ձեզ հետ ենք, մենք ձեզ սիրում ենք, մենք անպայման վերադառնալու ենք մեր փոքրիկ ու գեղեցիկ հայրենիք։ Շնորհակալություն նաև այս գեղեցիկ հարցազրույցի համար, իսկ դեռ ասեմ մեր շատ սիրելի այբերցիների, մենք այսօր ունեցանք գեղեցիկ հարցազրույց Հայաստանի հետ ուղիղ կապ, շնորհակալություն ձեզ հայեր։ Հյուսպրեսի ուղիղ կապի հյուրը այդ 95 Փարիզում գործող ռադիոկայանն է, որը ամեն օր հայկական հաղորդումներ է ստում Փարիզի տարածքում եւ իր գնացած մասնաճյուղերում։ Կյանքի հոդվածը դրված է այնտեղ, որտեղ սերը, հաջողությունը ու հաղթանակը միանշանակ փորձում ենք հաղթահարել դեսեր միասին, հայրենիքի հետ միասին։ Հայրենիքի կարոտը փորձում ենք գտնել ոչ միայն այստեղ այդ քաղաքականում,